Լոռու մարզի Նովոսելցովո համայնքում խնդիրների պակաս չկա։ Համայնքում չկա դպրոց, երեխաները ստիպված հաճախում են Հարևան Սարատովկա համայնքի դպրոց։ Տրանսպորտային ծախսերը լուծվում է համայնքի բյուջեի հաշվին։ Նովոսելցովոյում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն։ Գյուղը գազաֆիկացված չէ։ Համայնքի ղեկավարի խոսքով ապագայում հույս էլ չկա գազաֆիկացման։ Նովոսելցովոյում չկա համայնքային կենտրոն։ Կենտրոնի առկայությունը անհրաժեշտություն է։ Համայնքում չկա ոռոգման ցանց, գյուղապետը նշեց, որ ոռոգման անհրաժեշտություն ևս չկա։ Փողոցային լուսավորություն չկա, սակայն համայնքի ղեկավարը Կավարը լիահույս է, որ գոնե առաջնային խնդիրները կլուծվեն։ Առջևում ձմեռը ջերուսման խնդիրը օրակարգային է։ 218 բնակիչ և 56 տնտեսություն ունեցող Նովոսելցովոյում հույս ունեն, որ շուտով խնդիրները կգտնեն իրենց լուծումը։ Համայնքի գլխավոր խնդիրն սա բան դպրոցն է, երկրորդ հասարակական կենտրոն, որ գնորոգվի, երրորդն էլ գազաֆիկացումն է։ Անի Հարությունյան, Մոլորակ։